Մի ընդդիմությունը կորում է, թե իշխանությունը Տավուշում տասկները հանձնում ու պայքարի իմիտացիա է անում, Արթուր Վանեցյանը տվին ռեստորանում կազմակերպել է որդու շքի հարսանիքը, որին ներկա են բազմաթիվ ընդդիմադիր գործիչներ, հայտնի հյուրեր։ Ահա կարող եք հետևել, թե ինչպես են հյուրերն իրենց շքեղ մեքենաներով ժամանում խնջույքի վայր։ Հրավիրյալների թվում են պատիվ ունեմ խմբակցության պատգամավորներ Տարոն Մարգարյանը, Մարտուն Գրիգորյանը, Ռոբերտ Քոչարյանի ավագ որդին Սեթրակ Քոչարյանը, հանրապետական Վարան Բաղդասարյանը, Շմայս Մականունով հայտնի Արաքել Մովսիսյանը, Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը, Ռուսաստանցի հայ գործարար Տաշիր Սամու Մականունով հայտնի Սամվել Կարապետյանը, Վանեցյանի կուսակցության փոխնախագահ Արսեն Բաբայանը, Ռոբերտ Քոչարյանի փաստաբան նախկին պատգամավոր Արամ Վարդևանյանը, Արցախի նախկին պետնախարար Գուրգեն Ներսիսյանը, ընդդիմադիր քաղաքական գործիչ Սուրեն Սուրենյանցը, ինչպես նաև բլոգեր ակտիվիստ Միկա Պադալյանը, լրագրողներ Վահե Մակարյանը, Արթուր Հայրապետյանը և այլ անձինք։ Հյուրերը ռեստորանի մուտքի մոտ նախ ստուգում էին անցնում մետաղորսիչների տակով, սակայն հատուկ հյուրերը շրջանցում էին անվտանգության աշխատակիցների ստուգումը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։